Ցեղասպան պետության վերջին 100 տարիները, խտրականության, բռնության, ճնշումների և ժողովրդավարական արժեքների իսպառ բացակայությամբ։ Աննախադեպ ուսումնասիրություն Օսմանյան կայսրության վերջալույսի և Թուրքիայի Հանրապետության ծագման ժամանակաշրջանի վերաբերյալ։ Ինչու է այսօրվա Թուրքիան մեղավոր և պատասխանատու Օսմանյան կայսրության գործած հանցանքի համար։ Արխիվային փաստաթղթեր, բացառիկ աղբյուրներ, պատմական փաստերի վերլուծություն, որով բացահայտվում է, թե ինչպես են իշխանության գաղափարախոսությունն ու կառույցները աստիճանաբար վերածվում քաղաքականության ու հանգեցնում էթնիկ զտումների և, ի վերջո, ցեղասպանության։ Գիրք, որը պատմաբանների խոսքով անդառնալի ճաք տվեց թուրքական պաշտոնական պատմագրության մեջ, մանրամասն և անխնա քննադատեց թուրքական պետական ժխտողականությունը։ Newmag-ը ներկայացնում է հայոց ցեղասպանության մեջ Թուրքիայի հանցավորության հիմնաքարային առաջին գնահատականը՝ տրված թուրք պատմաբանից, «Խայտառակ արարք» գրքի հեղինակի նոր գիրքը։ Թաներ Աքչամ, «Ցեղասպան պետության ակունքները», 1918-23 թվականներ, Թուրքիայի Հանրապետության ձևավորումը և ապարտեիդի ռեժիմի կառուցումը։